Նիկոլ Փաշինյանը Լոռու մարզ այցի երկրորդ օրը եղել է Ախթալայում և Քարկոփում, ծանոթացել կամրջի վերականգնման ուղղությամբ իրականացված աշխատանքներին։ Շարունակելու ենք անհրաժեշտ ջանքեր ներդնել ապահովելու անկախ մամուլի կայուն գործունեությունը՝ Նազելի Բաղդասարյան։ Հայաստանը վերահաստատում է ամուր նվիրվածությունը մամուլի ազատությանը՝ արտգործնախարարություն։ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը դադարեցրել է գործունեությունն Ադրբեջանում։ Թուրքիան 5 տարի անց թուրքմենական գազ կներմուծի Կասպից ծովի հատակով անցնող խողովակներով՝ Էրդողան։ Ռուսաստանն ու Ուկրաինան փոխադարձ հարվածներ են հասցրել։ Զելենսկին կրկին կոչ է արել Մոսկվային 30 օրով դադարեցնել կրակը։ Կիևից ակնկալում ենք ոչ երկիմաստ արձագանք հրադադարի առաջարկին՝ Պեսկով։ Շտուտգարտում զանգվածային վրաերթի հետևանքով կա առնվազն մեկ զոհ, 6 վիրավոր։ Իսրայելը հարվածել է Դամասկոսի մերձակայքի ռազմական օբյեկտներին։ Հնդկաստանը մեղադրել է Պակիստանին Ջամուի և Քաշմիրի ուղղությամբ հրադադարը խախտելու համար։